Եվ այսպես դերբան քրիստոնեություն, ուղություններ, կաթոլիկներ, ուղափառներ, բողոքականներ, առաքելներ եւ առաքելականներ եւ այլն։ Ինչ ընդհանրություններ կան եւ ինչ տարբերություններ այդ վարդապետություններում։ Մի փոքր ծանր է բոլոր բաների հենց մի անգամից։ Ամենահարկանշական։ Ուզում եմ այդպես մի անգամից ասելը կարծես դժվար է, բայց բազմակի անգամներ այդ հարցերը կարծես շապել եմ, մենք ուզում ենք ձևաբան բանաձևված այդպիսի հասկացողությունը մի քիչ դժվար են ասել։ Ասեմ այսպիսի մի բան։ Ընդհանրապես ընդունված է խոսել եւ հասկանալ մի տարբերակում, որ մի ընդհանուր ընտանիք կա, քրիստոնեական ընտանիք։ Փորձել այդպես հասկանալ երևի թե սկզբից, որ մի ընդհանուր ընտանիք կա, որը ժամանակի ընթացքում այս կամ այն ինչ որ հասկացողություններով տարաձայնությունների մեջ շատ այդպես սուրճ ընկնելու համար որոշեցին ընտանիքներ ունենալ, այսինքն լատին ընտանիք, բյուզանդական ընտանիք եւ արևելյան ընտանիք։ Եվ սրանով կարծես մի պահ խաղաղություն է տիրում, այսինքն ամեն մեկը իր ընտանիքում իր հարցերն է լուծում, լավ հասկանալով, որ մի տեսակետները Աստծո վարդապետության, որ մի ընդհանրություն կա, ավետարանի եւ այլն։ Այո, ընդհանուր մի ընդհանրություն կա, որը բոլորը հարգում են տվյալ դեպքում, այսինքն հարգում են առաքելականությունը, առաքելահիմն լինելը, թե լատինների, որ հետո կաթոլիկներ դառան, թե բյուզանդացիների, որ հետո իրենց ուղղափառությունը վերցրեցին իրանց վրա, թե արևելյան ընտանիքը, որի մեջ մի 4-5 ազգային ընտանիքներ կան, որոնցից մեկն էլ հայերս ենք, այսինքն առաքելականությունը, առաքելադավանությունը, այդպես ասած, այդքան առաքյալներից քարոզված լինելը, առաքյալներից հիմնված լինելը համարեցի միակ պայմանը եկեղեցի կոչման։ Այսինքն, եթե որևէ մեկս որևէ մեկին եկեղեցի ենք կոչում, ասենք ասում կաթոլիկ եկեղեցի, ուղափառ եկեղեցի, նրանք էլ համադրում են ասել արևելյան եկեղեցի, որովհետև եկեղեցին միայն ու միայն առաքյալների կողմից հիմնադրված հաստատությունն է։ Այստեղ արդեն հարց է առաջանում տրամաբանորեն, բա ուր մնացին այդպես կոչված այսօր արդեն բավական լուրջ թվականակ ունեցող իրենց բողոքական համարող ընտանիքը։ Թող մի քիչ ներեն բողոքական ընտանիքի այդպես ասած ներկայացուցիչներն, ասեմ, որ նրանք եկեղեցի լինել չեն կարող։ Ինչու՞, որովհետև այդպես է ընդունված ամենահնից, թե հետո միջնադարում, ասենք 16-17-րդ դարում ինչպես ձևախեղվեց այդ ամենը եկեղեցի հասկացողության, եկեղեցի եզրաբանության մասով, դա արդեն թողնում ենք պատմության այդպես ասած քայլերին կամ պատմությունը կերտող ինչ-ինչ մարդկանց, ովքեր փորձեցին այդ եզրաբանությունը տալ նաև բողոքականության։ Բողոքականությունը ընդամենը պարզապես քրիստոնեական ուսմունքի վրա հենված որոշակի ուսուցում է, որը կապ չունի կամ ընդհանրապես որը գալիս է պարզապես իր սև գործը անելու քրիստոնեական ընտանիքում։ Սակայն որպես քաղաքակիրթ հասկացողություն, որպես քաղաքակրթություն, զուտ քաղաքակրթության ոչ հավատք հետ կապված, ընդ որում դա նույնպես հավատք հետ կապված կարող է, այսինքն այնքան բարեկիրթ է առաքելական քրիստոնյան կամ կաթոլիկ քրիստոնյան իրեն համարում, որ այնուամենայնիվ իր բարեկրթություն քրիստոնեական թույլ չի տալիս բողոքականին անվանարկել, շպրտել, դուրս մղել։ Այ ի՞նչ ընդհանրություններ ունենք եւ ի՞նչ տարբերություններ հատկապես, որ ավելի հասկանալի լինի մերուն գնդի։ Ասո, ուրեմն վարդապետական ընդհանրությունները որպես այդպեսին ավետարանի քարոզության մեջ է, էլ եմ ասում, եկեղեցի կոչված ընդհանրական ընտանիքում կա օրինակ սուրբերի բարեխոսության վարդապետությունը, կա Քրիստոսի մարմնի եւ արյան հաղորդության խնդիրը, որը մի փոքր տարբեր է էլի ուղափառների, կաթոլիկների եւ մեր միջև, մկրտությունն ընդհանուր որպես այդպեսին, այսինքն տեսերը կարող են տարբեր լինել, այսինքն տեսական ընդհատքը տարբեր է, եկեղեցական սպասավորությունների ձեռնադրության խնդիր, այսինքն առաքելականության շարունակություն, ինչպես է ինչպես է եկեղեցին հատատվում, երբ որ մենք եկեղեցու մասին ենք խոսում, խոսքը հիմնականում ավելի շատ հատկանշական է լինում ձեռնադրության մասով, այսինքն ովքեր են սպասավորները, ինչ հաջորդականություն ունեն, հետեւաբար բողոքականության մեջ հաջորդականություն չկա, կա ինչ որ միտեղ սկսած ինչ որ մի բան, այսինքն որ բողոքականության մեջ օրինակ պաշտոնեությունը դա ընդամենը սովորովի և տրվովի հանգամանք է, բայց թե նայելա սովորովի և տրվովի, բայց ձեռնադրություն որպես այդպիսին բողոքականության մեջ կա, սակայն հիմքը չկա, առաքելականությունը չկա։ Տեր այր,
պատմությունից մեզ հայտնի են շատ ու շատ դեպքեր, երբ ասենք իտալականությունը, լատինականությունը ներեցեք, կաթոլիկականությունը եւ այլն, ծավալապաշտական նկարտումներով փորձել են մեզ առաքելական եկեղեցու հետնորդներից իրենց ազդեցության տակ գցել կամ ենթարկել իրենց, որպես իրենց նման։ Դա առաջին հերթին իրենց կողմից նայելիս օգուտ էր բերում աշխարհիկ իշխանությանը, հասկանալ է, որ իրենց էլ էր օգուտ բերում, այսինքն նրանք ծառայում են իրենց ծավալապաշտական աշխարհիկ քաղաքականությանը։ Ասեմ, կաթոլիկ եկեղեցու լատինականի, հետո երբ որ արդեն կաթոլիցիզմը սկսեց ավելի ռեալ խոսել, ասենք 11-րդ դարում 1054 թվականին, երբ որ արդեն լատիններն ուղղափառներից վերջնականապես զատվեցին Սուրբ Հոգու բխման վարդապետության վրա, իրենք սկսեցին իրենց անվանել ընդհանրական, այսինքն գլխավոր եկեղեցին իրենք են, և վերջնականապես փորձեցին գլխավորի դեր խաղալ, չգիտես ինչու, և սկսեցին պատրաստ այն ամենայնին ուժեղ էին դրա համար, թելադրեցին եվրոպական իրականությունը, եվրոպական քաղաքականության իրականությունը, ժամանակների հնարավորությունը, հնարավորություն տվեց Ռոմի եկեղեցուն պատրաստ իր լավագույն դիրքը դնել, պետության մեջ պետություն ստեղծեցին, և ինքը կարողացավ պատրաստ օգտվել բոլոր հանգամանքներից, 11-րդ դարից սկսած ամբողջ Եվրոպան սկսեց միանգամից դարձնել իր հպատակության ներքո, կայսրեր բոլոր կայսրերը պատմում կաթոլիկ եկեղեցու ժառանգներ դարձան, լատինական եկեղեցու զավակներ էին, հետևաբար նրանք ի հոգևորս ենթարկում են Ռոմի պապին իբրև զավակներ, հետևաբար նաև Ռոմի պապը իր պաշտոնական ներկայացուցիչներն են ունենում կայսրերի կողքին և իր լրջագույն դերակատարությունն են, թե խորհրդակատարություն, կարդինալների բանի, հետևաբար նաև սա բերեց նրան, որ կաթոլիկ եկեղեցին ուժեղանում էր հենց այդ պետությունների ուժեղացմամբ, դրա համար էլ նրանց նկարտումները արևելք գրավելու, այդ հավատքը եկեղեցին, այդպես ասենք, ծառայեց աշխարհիկ ղեկավարությանը հզորացնելու, առաքելականներն ինչ չծառայեցին, ասեմ, որովհետև եկեղեցականության մեջ, եկեղեցաբանության մեջ, չէ, որ նախկինում մենք եկեղեցին անջատ չէր պետականությունից, նա կարող էր նույն ձևով հզորացնել երկիրը, իր գործը երկրի հզորացման, լցվել երկրի հզորացմանը, չէ, դա մի պրովոկացիոն հնչում է, գիտեմ, որ պրովոկացիան հարց է, դրա համար են տալիս, և բացատրությունն այս է, ի սկզբանե, ի բնե, հայ իրականության մեջ, եթե միան խոսենք զուտ արևելյան ընտանիքի հայ եկեղեցու մասին, հայ իրականության մեջ ավետարանի քարոզությունը, եկեղեցու լինելը, որպես այդպիսին դիտվելը միայն քաղաքականության մեջ գործունեության առումով բարոյական մասը, քաղաքականություն վարելը եկեղեցու ղեկավարության կողմից միայն դիտվել է անպայման ունենան իշխանավորներ, որպեսզի պետականությունը ղեկավարեն, որովհետև եկեղեցական մարդու ուսերին չպիտի դրվի պետականության վարման խնդիրը, նա ֆունկցիան դա չէ, մեր եկեղեցու, ինչու դատարանը շատ սկզբից 5-րդ դարում ասենք դատական գործը եկեղեցին իր վրա վերցրել, այո, դա պատուրեն այն էր, ինչ որ դուք ասացիք, ոչ բարոյական դատը, այլ նաև աշխարհիկ միանշանակ, ինչու, որտեղ ածվածաշնչային իշխանությունը, ածվածաշնչային տրամաբանությունը իշխանության այդ էր թելադրում, ինչու, որովհետև դատական իշխանությունը որպես այդպիսին պետք է վերցրեր կրոնական մասը իր վրա, որովհետև կրոնական կազմակերպիչ, կրոնական գործերով կազմակերպիչ, որպես այդպիսին եկեղեցու գլուխը ինքը պետք է վերցներ իր վրա այն իրավական հատվածը, որով նաև ինքը ստեղծում էր միջավայրը տվյալ ժամանակը, այսինքն քրիստոնյականներ միջավայրը նշանակում է օրենքները պիտի բերեն բարոյական համակարգի բարձրացման, այսինքն արդարության աշխարհիկ օրենքները պահպանելը դիտվում էր բարոյական արժեք, միանշանակ դրա համար էլ եկեղեցին, այսինքն օրինակ ընտանիքի մասին խնդիր կար, աշխատանքի մասին խնդիր կար, այդտեղ աշխատանքի մասին խնդիր էր, այո, ծիրոջ եւ ծառայի խնդիր էր, որտեղ անիրավություն տեղ ունեցավ, անիրավություն պետք է վերանար, գիտեք, առաքելական եկեղեցին ինձ շատ է դուր գալի ոչ միայն այն բանով, որ ես ինքս հետևորդն եմ, որ հայ եմ, այլ մենք ունենք բավականին բարոյական սկզբունքներ, որոնք մեծ ջանքով պահպանեցինք, օրինակ հասարակ պրիմիտիվացնեմ նույնիսկ, օրինակ այն, որ մեր եկեղեցին ունենալով դատելու, այո, իրավունք երբեք ինկվիզիցիա չունեցավ,
ինչպես Եվրոպայի որ ահավոր էր իրենց գործնեությամբ։ Մեր եկեղեցին կամ չընդունեց ինքնախոստովանության այդ համակարգը։ Մարդը գալիս է քահանայի մոտ, եկեղեցականի մոտ եւ ուղղակի հրաժարիմքը ասելով մեղքերին քավություն է ստանում։ Չի թվարկում անձամբ իր կատարած բոլոր մեղքերը։ Դրան հարավորություն, բայց չի։ Մեր եկեղեցին զգաց, դրել կարող են։ Մեր եկեղեցին զգաց, որ ամեն մեկը չի կարող զղջալով հանդերս, եթե նա իսկապես ազնվորեն զղջում է։ Բայց մենք պետք է խոսենք ապաշխարության խորհրդի մասին։ Այո, այդ մասին կխոսենք անշուշտ։ Դրել երկրորդ։ Եվ վերջապես, այո, աշխարհիկ շատ կանոններ, ինչպես Մխիթար Գոշը, հրաշալի դատաստանագիր գրեց, հրաշալի դատաստանագիր, որտեղ նաև աշխարհիկ հարաբերություններն էին պարզվում։ Շատ լավ է ճշտում։ Այսինքն դիտարկես դա բարոյական ծիրում, մեր բոլոր տեսակի հարաբերությունների հասարակության, և քանի որ ինքը բարոյականության առաջին իսկ ջատագովն էր և բարոյականության պահպանման պատասխանատու էր իրենց գում եկեղեցին, նաև աշխարհի հարցը, այսինքն առաքելական եկեղեցին ես դիտարկում եմ առաջադեմ ավելի մարդասիրական, թույլ տվեք այդպես ասել, քան մյուսները, կաթոլիկություն, որ ինկվիզիցիա եւ այլն եւ այլն։ Սակայն գործառույթները շատ փոխվեցին։ Աթեիզմի դարաշրջան եղավ, խորհրդային իշխանության նկատի ունեմ, գիտության, տեխնիկայի զարգացում եւ այլն, մեր եկեղեցին եւ ոչ միայն մեր, այլև մյուս ուղությունները, այսպես ասած, զրկվեցին շատ ու շատ լծակներից, թեկուզ հենց դատավարության եւ այլն եւ այլն։ Կրթության մասը վերցնենք։ Բայց զավեշտ է, չէ՞լ, այդ մասը հիշենք։ Փաստորեն մեր երկրում եկեղեցու պատմություն փորձում են հանել, ինչ-ինչ բարոյական արժեքներ դառնում հայրենասիրությունը, բան այդ մասով ուզում են հանել, դեն շպրտել, ընդ որում եկեղեցուն նորից կտրել, ասենք կրթությամբ զբաղվելու լավագույն հնարավորությունից, այնինչ կրթությունը մեր մոտ եկեղեցական միջոցով։ Ի տարբերություն շատ-շատ դարձյալ հավատավոր ազգերի, մեզանում Հայաստանում կրթության ամբողջ գործը դրված էր եկեղեցու վրա, ծխական դպրոցները, եկեղեցուների ինքից եւ այլն եւ այլն։ Մեկ եղել է ժամանակ, որ ուսուցիչ ասելով, վարժապետ ասելով, Տեր Հայրը ենք հասկացել մենք պատկերացրել։ Հա, հիմա այս պայմաններում մեր որոշակի տարաձայնություններ ունենալով այլ ուղությունների հետ, կաթոլիկների, ուղղափառների, բողոքականների եւ այլն, վտանգ տեսնում ենք նրանցից դարձյալ մեզ։ Ասեմ, որ հենց ամենասկզբից, որ մենք խոսեցինք դրա մասին, որ եկեղեցի հասկացողությունը, որ մեկս որ ընդունում ենք, վտանգ չենք տեսնում եկեղեցիներից, բողոքականությունից, այո։ Ինչու, որովհետև մեզ մոտ տարածված հիմնական, ասենք, աղանդավորների մեծ մասը, որոնք իրենք նույնպես աշխատում են անպայման եկեղեցի դիտ խոսով մեծացնել, իրենք այնուամենայնիվ չմոռանանք, որ բողոքականության սերունդ են, ծագում են, բողոքականությունից ծագում են։ Այո, ժամանակի ընթացքում պետք է ասել, օրինակ մենք բավականին հետաքրքիր հույս ունենք, որ աղանդավորների նման հարձակումների, քաղաքական աշխարհում նման մեծ խնդիրների, լուծումների պահանջարկի դեպ ժամանակաշրջանում, հատկապես երբ որ մեր երկիրը փոքր էր եւ մեծ խնդիրներ ունի իր առջև կանգնած, մենք մտածում ենք, որ Ռոմի եկեղեցին, այնուամենայնիվ լատինի եկեղեցու այդ հաջորդը, որ վերցրել է իր վրա շատ մեծ դերակատարություն աշխարհում, նաև պետությունը ինքը նաև ներկայացնում լուրջ լծակներ ունի, որպես այդպիսին պետք է կարողանար որոշակի ձևով հավասարակշռել իր ներկայությունը Հայաստանը։ Ես օրինակ իմ անձնական մտածումները բերեմ, որ օրինակ ես շատ էի ուզում կամ շատ էի երազում, որ վերջնականապես մարտահրավերները միասին համատեղ լուծելու անհրաժեշտություն, երբ որ լիներ, Ռոմի եկեղեցին, որ իրեն կաթոլիկն է հրճակում, կաթոլիկ հայերի մեջ լուրջ աշխատանք պետք է տաներ, որպեսզի կամաց-կամաց գեղեցիկ սիրուն անցում կատարել մեկ ընդհանրության, ուրեմն հայրապետության ներքո բերեր բոլոր հավատացյալներին։ Եթե դրսում, մեր սահմաններից դուրս կլինեն որոշակի կաթոլիկ համայնքին ներգրավված հայեր ու կուզենային այդպես էլ հավատարմություն ցույց տալ Ռոմի պապին,
թող լինեն ազատություն իրենց, բայց ներսում Հայաստանում նմանատիպ հսկա խնդիրներ մեր առջև ծառացած, հանկարծակի դեռ խնդիրները տակում այն ամենայնիվ համայնքների պահպանման, ինչ-որ վարդապետներ ուղարկելու, որոնք այդ կամ այն ձևով փորձում են ինչ-որ գործունեություններ տավալել, բայց ի պատիվ, դրվալ դեպքում ի պատիվ ռուս եկեղեցու, ինչ ասեմ, որ հիմա ինչ-որ ռուսների հետ հարաբերությունները փորձում, դա չէ, դրա մասին չէ, ի պատիվ դրա, որովհետև այսօր էլ կան որոշակի ռուս քաղաքաներ, որոնք հեռու գավառներում փորձում են այդպես հայեր, մենք անցյալ անգամ էլ խոսեցինք, հայ մարդուն փորձել նվաստացնել, դու երետիկոս ես, դու լավը չես, դու վատ եկեղեցու զավակ ես, իվալն փորձում են կրկնամակրտություններ մինչև անգամ անել, որոնք անթույլատրել, բայց ի պատիվ ռուս եկեղեցու գլխի Կիրիլ բանի հայրապետի, նա շատ խիստ է դրել այդ հարցը, որ երբեք ու երբեք առաքելավանդությամբ տնված և ապրող որևէ եկեղեցու իրենց որևէ հոգևորական իրավունք չունի հերետիկոս անվանման հատկապես և փորձել խաթարել հարաբերությունները, այս առումով իրենք կարող է ենթարկվեն քաղաքական այս կամ այն ճնշումների և փորձեն իրենց գործունեությամբ նպաստել քաղաքականության, ինչպես որ ընդունված են թափես կայսրապետության եկեղեցիներին որպես այդպիսին, ինչու, որովհետև իրենք չեն ներկայացնում ռուս պետությունը, իրենք ներկայացնում ընդամենը ռուս, ասենք թե հավատացյալին, կաթոլիկ եկեղեցին չի կարող ներկայացնել ողջ աշխարհի բոլոր պետություններին, իսկ հայ մարդը ներկայացնում է հայ պետությունը, հայ եկեղեցին հայ պետությունը։ Շուրջ 30 տարի է ժողովրդավարությունը իր հետ բերեց նաև ամենաթողություն և աղանդավորական բազմաթիվ խմբեր առաջացան մեզանում, դուք ճիշտ եք նշում, այո, դե դուք եք մասնագետել, բնական է դուք պետք է ճիշտ նշեիք, հատկապես բողոքականություն կա այդ բաների մեջ, թեև բոլորի հիմքներ կարծես մնում է Սուրբ Հոգի հասկացողությունը, շատերի, իրենց ասելու, և այստեղ կա մի հետաքրքիր բան, ասենք Եհովայի վկաները, տվյալ աղանդը քարոզում է բանակում չծառայելու և այլն և այլն, այսինքն մի անգամից մտնում է աշխարհիկ սահմաններ, խախտելով աշխարհիկ սահմանադրական օրենքները, դեմ գնալով մեր սահմանադրությանը, բայց այդ պայքարում նրանց դեմ եկեղեցին մենակ է մնացել, պետության սահմանադրությունը դեմ ինչ-որ մեկը պայքարում է, գործում է, պետությունը ոչինչ չի անում, եկեղեցին է պայքարում, տնում են կրոնական խնդիր և փորձում են վերջ մնալ այդ դրանց հարցերի լուծումը, դա մեկ նկատառում, հաջորդը, ձեր կարծիքով շփվել եք ավելի լավ, պետք է պատկերացնեք, որ հողը բարենպաստ եղավ, ինչը բարենպաստ եղավ աղանդավորական խմբեր ստեղծվելուն, որտեղ մենք կամ թերացանք, որտեղ աշխատողարինք, ինչպես պատահեց, որ հայ առաքելական եկեղեցու հետնորդերը կամ կաթոլիկ եկեղեցու հետնորդը հանկարծ դառնում է մորմոնների ազդեցության տակ ընկնում, Եհովայի վկայի, հոգեգալստականների և այլն և այլն։ Ասենք, եթե գլխավոր մի բառով ասեմ, որը իհարկե բացատրելու կամ այլ մեկնաբանությունների կարիք կա զգում ամեն դեպքում, դա նյութապաշտություն, նյութապաշտություն, գնեցին նրանց հոգիները, մի անշանակ, որովհետև այդ առումով բրինց տալով, շորտ տալով, հիմքից նաև խնդիրներ կային, տվյալ դեպքում չմորանանք մեր խորհրդային անցյալը, որտեղ հոգևոր անգրագիտություն կար, որի մեջ նաև կար պետականության գիտակցության բացակայությունը, ասենք օրինակ այն ու ամենայնիվ որոշակի պետություններ, որոնք արդեն հզոր են, պետություն են, որպես այդպիսին բոլոր լծակներով, շատ դեպքերում այդպիսի խնդիրներին շատ չեն վախենում։ Տերայ, բայց կա նաև հետաքրքիր բան, դուք չեք կարող, ես շատ եմ եղել տարբեր նման աղանդավորական խմբերի միջոցառումների, պետք է ասել, որ ոչ մի տեղից շատ բան չեն ասում, ոչ թե որ ես ներկայ էի դրա համար, ոչ, իրենց աղոթն արել են, իրենց կաղափարախոսյունը, իրենց ավետարանն է կարթատը, մեկնել են և այլ, բոլորն էլ բարություն, սեր, բոլորը, բայց աստեղ հետաքրքիր բան կա, նրանց քարոզիչները, ինչպես ասեմ, գուցե պատկերավոր է հնչում, բայց կհասկացվի ենթատեքստը, մի տեսակ ավելի մոտ են կանգնած լսարանին իրենց ոճով, իրենց ասելիքով, իրենց մարդկային վերաբերմունքով թողներվի, քան մեր եկեղեցականները, որովհետև այն պոպուլիստությունը կներեք,
Նու ուրիշ հարմար բար չկա։ Այն դիրքը որ ունեն եկեղեցի, ուրեմն այնտեղ բան չափար, թող այդպես էլի։ Հետո խորան եւ այլն վերևից մի տեսակ հեռացնում է ժողովրդին։ Քահանաները ժողովրդի մեջ մտնում են միայն այն ծեսերի ժամանակ թաղում, հարսանեկան, բան, այլ շատ կար ժամանակը միջոցում։ Իսկ նրանք անդադար իրենց հավատացյալների հետ են։ Չի ասում։ Չէ, նրանք որ խոսում են, նրանք որ ասում են, շատ ավելի հասարակ են, քան այդ դեմքը, որ դա սկսած դա տարբերակ է։ Հակոստից վերջացած դեմքը, որ դա տարբերակ է, բայց այնուամենայնիվ դա այդպեսի այդ հանգամանքը։ Դեր այդ այդտեղ բան կա։ Հիմա նայեք, մենք վերցնենք, դուք էլ ես էլ ապա քաղաքական եք, չէ՞։ Բայց նայում ենք, էլ ինչ է կատարվում։ Ընդդիմությունը շատ հաճախ, ինչու՞ է ձախողվում այսօր։ Այնպիսի դիրեկտիվային են ճառեր ասում ամբիոնից, այսպես ասած, գերգրագետ։ Հա որ։ Հա, էլի, էլի նախկին այդ ոչով, ինչպես ժամանակին կոմունիստները։ Իսկ ոմանք, նրանք ովքեր ամբողջին հատկապես կարողացան շատ ձայների տիրապետել, կարողանում են շատ հասարակ իրենց լեզվով խոսալ։ Ասել այն բառերը, որոնք նրանք ամեն օր են ասում։ Պարս, այսպես հնարած նույնակ ասեմ։ Մի բան քննարկենք, Խալաթյան, այս հողի վրա, այսինքն տրամաբանական զարգացում անենք։ Զուտ հատուկ ընդդիմանալու ցանկություն չունեմ ձեր ասածին, մենակ դա մի տարբերակ։ Ասենք, ինչու է բեմ բարձրացած դասական երաժշտություն դիտողը քիչ, բայց դա հասկանալու խնդիր է։ Խուլիգան ռաբիզությունը։ Այո, հասկանալու խնդիր է։ Այդ ամբողջ, այսինքն մենք գործ ունենք տգիտության հետ։ Չէ, ես մի ցանոթ ունեի, երբ որ հարցնում է ինչպես ես, ասում է՝ «Օ՜, մի հարց սրու Աստվածած կսիրես, ոդի սեփսի պես նավակս, ափե ափե զարկվում, եւ չգիտեմ որտեղից կգա»։ Այսպես վերջացնում էր, ասում է՝ «Ուրիշ ոնց ես»։ Ասում է՝ «Ոչինչ, ասում է՝ ատես խոսելի»։ Հիմա երբեմն ուզում ենք, կարոտում ենք թե ղեկավարի, թե քահանայի, թե հայ սուրբի, թե սրբազանի։ Մի քիչ մարդկային լեզվով չեմ ասում, չէ, իհարկե ծեսեր կան, պարտադիր նույնիսկ պետք է գրաբար լինի խորհրդավորությունը, մեր գրաբարից խնկաբույր է գալիս, դա հրաշալի է, այդ մենք պետք է հասնենք խնկաբանը, հասնենք գրաբարը հասկանալուն։ Հարցը դա չէ, հարցն է, որ երբեմն ուղակի ասեմ, չգնեմ այդ Վոդիսեփչի օրը, քահանաները, եկեղեցականները մի քիչ ավելի երկար ժամանակով պետք է շփվեն ժողովրդի հետ, մեջը, մեջը, ոչ թե բեմից, ոչ թե… Էլ եմ ասում, ես որ ուզում եմ ինչ-որ բաներ բացատրել կամ ասել, դա նրանից չէ, ասեմ, չէ, չէ, մենք միշտ արել ենք եւ արել ենք, կամ մենք լավն ենք, ճիշտ չես ասում, չէ, դա կա, դա իր մեջ որոշակի բաներ ունի, դա անգամ մարդուց է գալիս, որ ոնց է ներկայացնում, կամ ոչ կարող խոսել, բայց վերջին հատկապես 30 տարին ընթացքում, երբ ինչ-որ միտեղ թոթափվեց, մարդը արավելն են իսկապես առաջնում էին, այդ հարցերն անդադար վերլուծվել են, ինչու այդ բոլոր ինչուները կան, ամեն մեկի փոքրիկ 3%-ով գալիս հանրագումար են կազմում, բայց միտեղ շատ չեմ համաձայնվի այդ ոչի ոճականության հետ, ինչու, որովհետև այնքան բաներ կան, որոնք հիմքում արդեն սխալ են գնացել, և այնքան բաներ կան, որ անդադար քննարկվի եւ դա բարձրադանի։ Այդտեղ խնդիրը մի բան է, ես կողմ չեմ այն բանին, որ իսկապես շատ պարզնակ եւ հասարակ խոսքը չի ասում եկեղեցում, չի ասվում, ասվում է ներկայությունը զգալու։ Զարմանալի է, զարմանալի է, որ մենք միշտ հաճախ մանավ անդրանք, ովքեր որ ասենք հանդիպել են, ասել են, դե պարզ չեք քարոզում, պարզ չեք խոսում եւ այլն, ես զարմացել եմ, որ տաճարում լեպլեցուն 500, 600, 700 մարդ կա, եւ մեր խոսքը լսում եւ հասկանում, հանկարծ ինքը սկսելա չհասկանալ։ Դե գիտեք, դա ասում ինչու որտեղ լսողը այնուամենայն, ով որ մեղադրում է տվյալ դեպքում, հանկարծ քու վրա չվետնի, որ մայ փտե մեղադրող դու ես, ընդամենը կարտիքի այդ վրակի փոխանցողն ես, հանդիսանի ես։ Խոսքը զրա մասին չէ, չէ, հիմա դես ասում, օրինակ, պարզ խոսքա, չէ՞, ասում են, դե պարզ խոսք քարոզվում է, ավետարանի խոսքը պարզն է, պարզունակ խոսվում եւ այլն։ Այդպիսի մարդիկ, ովքեր սովոր են միայն քննադատելու եւ խորքում ոչինչ չնայելու, իրենք սովոր են, որ միայն սպառողական որակով ապրեն, այսինքն իրենք եկեղեցում չկան, եկեղեցու հանգամանքում չկան, իրենք իրենց եկեղեցում, ահա, միայն հայ եկեղեցու զավակ եմ, կամ չէ, կամ
Այկեղծուզավակչի հերվանց քննադատելու ցանկություն մեծ է եւ գեղեցիկ շատ հրաշալիորեն է բոլ բայց երբ որ ներսում գտնի օրերից մի օր պատրակին լսի խոսքը կդեպի իր համար ասես դրանի շփումները շատ լինեն շփումը ոչ միայն պատրակների ժամանակ ոչ միայն հարսանիքների թաղումների պսակների ինչ որ մի ձև պետք է մտածել որ եկեղեցականը շատ ավելի շփվի ոչ թե միայն ընտանիքի կամ անձի հետ, մասսաների հետ։ Դա մենք այս կամ այն չափով լուծում ենք տարբեր միջոցառումների նրանց կանչելով։